Ա դեռ Ռամոսյան մի արա, էլի դες կեղտոտ բաներ արա։ Եղ, ովքեր նոր են ալիքում բաժանորդը գրվել են։ Դեվորան, նայեք, եսա ինչ եմ անում Բարսելոնային, ծու բոմբ ու դարերը բապը։ Կամպ նոու եբայ։ Արելի Մեսի սարքեց։ Վայ մորը սարև։ Ռեալ Մադրիդ Paris Saint-Germain vs Barcelona. Թմերի մեջ կայացած առաջին հանդիպումը ավարտվեց 1-0 PSG-ի հաղթանակով, հիշում եք, Դի Մարիան ջուր բան չեր խմել, կարացավ գոլ խփի։ Այսօր Մեսին ուղևորվել է Camp Nou որպես հյուր, ու մենք այսօր խաղում ենք Բարսելոնայի հարկի տակ, ու մենք ուղակի շանս չունենք 1/8-ից դուրս մնանք։ Մենք շատ դժվար ճանապարհ ենք անցել այստեղ լինելու համար, ու պիտի անցնենք 1-4, հետո 1-2 ու փորձենք արդեն ֆինալում գավաթը պահել մեր գլխի վերևում։ Հարմարի մեջ տեղավորվեք, այնտեղ որտեղ այդքան է հարմարի մեջ չեք տեղավորվել, անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք Serious Gaming չքնաղագեղ ալիքին, իսկ մենք սկսեցինք պատասխան հանդիպումը։ Դա եկեք մենք մի հատ տեսնենք խաղացողների մարզավիճակները։ Այսօր դարպասին Դոննարումանա, այո, Ռաֆինյային բարձրացնենք վերև, Դի Մարիան այդքան էլ լավ մարզավիճակում չէ, եկեք Ռաֆինյային խաղացնենք, համենայն դեպս ինքը Բարսելոնայից է եղել։ Բա Անսու Ֆատի եք մցրել, առաջի խաղում չէր խաղում Անսու Ֆատին, Դեպայն էր կարծեմ խաղում, այս Անսու Ֆատին հաստատ չկար, այս մեկը Բարսելոնան փորձել է Մալադոյ տալանտով խաղային հետ, բայց չգիտի որ չենք մոռանում անպայման լայքել այս վիդեոն, որովհետև այս խաղը ու մի 10,000 լայքը պիտի որ մեջ լինի։ Camp Nou եբայ։ Սիրտս, այս միջանցքը, այս Բարսելոնայի օրներգը, it is still far from a foregone conclusion, a game that is very much there to be won by both sides. This one of the great amphitheaters. Հենց մեր էկրաններին նա ամբողջ երկիր մոլորակի ամենագեղեցիկ մարզադաշտը։ Neymar, Messi, Rafinha. Բայց PSG-ը 1-0 հաղթել ենք առաջին հանդիպումը, երկրորդը չպետքա թուլանանք, պետք է ավելի զգուշ խաղանք։ Ռեալը հիշում եք, Դեմբելե ջան, Դեմբելե ջան, Դեմբելե ջան, հիշում եք Բորուսիա Դորտմունդը 3-0 հաղթել է Ռեալին, ու այս խաղը Ռեալի Սանտիագո Բերնաբեո դաշտում ալինելու։ Տեսնենք կկարողանա Ռեալը հաղթել Բորուսիային ու ինքը անցնել 1-4։ Նեյմարն ու Մբապեն առաջի խաղը հեչ լավ չխաղացին, Մեսին փայլեց, Դի Մարիանը փայլեց, Մարկինյոսը փայլեց, Ռամոսը վատ չխաղաց, Նավասն է փայլեց, խլում ենք Դեմբելե, չենք խլում Դեմբելեից ոչ մի գնդակել։ Վտանգավոր դիրքում էր։ Այդ Ռամոս ջան մի արա, էլի դες կեղտոտ բաներ արա։ Դոննարումա բոյով ես։ Սյո լավնա, կոնտրատակա, կոնտրատակա, receives it in a good position. Դրա դա Մարից Մեսի դա կոնտ դրա տակա բրատակա լոլե Ագուերո, հիշում եք Ագուերոն առաջի խաղում քանի հատ հարված արեց վարոդին,
Բարսելոնան հələ որ հանգիստ տեղը չի ստրվում։ Հոպ։ Օ, Դոնարումա գրասավչիկ։ Իս դուր չելի որ քեզ եմ կայնացրել։ Դες նավասն է սեյվանում, այսքան նավասին եմ ասում, ես Դոնարումա։ Հետա։ Մյա պիտի դուխտաս թե չէ տղեկին։ Cut out in the nick of time. That's beautiful, intricate passing. They are toying with their opponents. Well, they know that they're very good. What they do is extremely good. I mean, it's a level of possession that the opposition is chasing shadows. Հորը Սարև, ով է հիշում PSG Բարսելոնա, էլի չեմպիոնների լիգայում, էլի պատասխան հանդիպում, Բարսելոնայում, վերջում Նեյմարի պասից, Սերխիո Ռոբերտոն, վայ մորը Սարև, այսքան ժամանակ ֆուտբոլ եմ նայում, երևի հազարից ավել հանդիպում նաս կլնեմ, այդ խաղի պես խաղ, մի հատ ով հիշում այդ խաղը, մի հատ կոմենտներում գրեք էլի, որ ու կապ չունի դու ինչ թիմ ես բալետանում, այդ խաղը ուղակի սրտումդ պտի մնա, ոնց չգիտեմ առաջի դասարանի դպրոցական առաջին սերդ, էդի այ տենց խաղեր։ Բայց մոռանում ենք այդ խաղի մասին շատ արագ, որտեղ որ հիշենք, կկրվենք, իսկ մենք եկել ենք, որ չկրվենք։ Լավնա տեսել ենք, որ բացա Նեյմարը, Նեյմար։ Արա դե Վերացի ջան, արա այսքան վաղ խաղում ես, մի հատ լավ բան քեզնի չտեսան կարա, լավ որ չունենաս։ Paris Saint-Germain have it back and they can go again. The Messi and Kitch fix to last, silly. Messi is alert to the possibilities, but in the end it's fruitless. Անցած առաջի հանդիպումը ավելի լարված էր սկսե։ Էսի էլ է որ հանգիստ է սկսե։ Հոպ, Ագուերո, Ագուերո։ Լավնա Մարտինյոս հրաշք ես։ Paredes goes looking. Նոպ շտրավ, իարա լոնգլի, լոնգլի, լանգլի հետա լոնգլի, այս ապուշտվանալի, դակ, այսի շատ կարևոր խաղահայր, ես պիտի մակսիմալ լորջ մոտենամ, ես ինչ հեղավ, ընչոնց գնդակի մութ այդ, նվեց Ռամոս գնագուերոյի հետ, gotta say the odds on him missing from there were very slim. Well, considering he has a bit of a shoot on sight policy, he was the one player that should have been picked up then. Ռամոս ջան, էդ ինչ արեցիր հորը Սարև, յախ, սենց է գիտե որ Բարսելոնան սենց է սկսելու հանդիպումը, ոյախ հասներ էլի, պիտի առաջի տայմում ուղակի շատ արագ հավասարացնենք խաղի հաշիվը, հայր։ Ագուերո։ Վայնալդում։ Ռաֆինյա։ Մարկո Վերատի։ Հիշենք, որ դիմարիա ունենք, որին այլի ամըցնել, եթե սենց շարունակվի։ Մբապե։ Սխալվում է։ Պիկեն ու հետո վրեցել է Բապեն, մի բան են չի, պետք է վերագտնենք մի հատ մեկ մեր կորած խաղը, Դոնարումա Lavn is sporting here to acknowledge the quality of the save. A lovely little footballing moment. Neymar. And it's Verratti. He could be in here. Neymar. Wijnaldum. Rafinha. It's Verratti. It can't swat udarara. Գծած խաղարկում էր արա,
Ուրիշքան տեշից։ Ոյ, ուրս է, ճոշտն է տեշից։ Սագուերոյն պայքարներում կրել է շատ բարդ բանա։ Ուվաբշե Ագուերոյն պայքարներում կրել է ոնց որ թե բարդ բանա, թո ավելի բարդ թանա։ Ոչ նորմալ կարոմա պաստա, ոչ նորմալ անհատական խաղովա պայլում ես Նեյմարը։ Եթե սենց ավարտվի ընդհանուր հանդիպում, ուրեմը ավելացված ժամանակ պետք է լինի, սա Ագուերոն ուրդուց ասում տշումը։ Արա Նեյմար։ Great strength, too strong for his opponent. Well, that looks a foul. Yep, referee's given it. Neymar. Here's the through ball. Neymar. He's got away. And the counter attack is on for Barcelona. Yeah, the Marquinhos duel is such stupid done. Just refuses to be outmuscled. Sergio Ramos plays it forward. Messi, ara Messi, Messi ne chere, vom celi taimum ov nakatet vor khadashtum Messi ka, voch mek. Sirte chi tanum tren khaga. Tamene mat harvats en kare hor sarev. Trek. El matushkeke Messi. Ara jogumam sertovat chi, bats min chanen kazis. Ha. Vochinch, vochinch. Ekelenk piti anenk. Di Maria. Mti. Mti. Rafinha che, che zkets. Messi. Piti anenk. Ես ու դու, Սիրիուս ու դու, դու ու Սիրիուս, պիտի անենք Մեսի։ Լայքերը դրել եք բոլորով, ովքեր նոր են ալիքում բաժանորդը գրվել են։ Դեվորան, նայք եսա ինչ եմ անում Բարցելոնային, հերիք եղավ, բոլ եղավ, հերիք եղավ, գոլ եղավ։ Mbappe! Mbappe! Ladies, we really like it. Did it Khazare Mara? I'm ուղակի չես քսած։ Mbappe-ն Իրանը ասեց։ Որա Messi GG, over goal-ի փոխանցման հեղինակը։ Perfect placement. Over goal-ի փոխանցման հեղինակը։ Դեմքին ցախ փոթա էլ է։ That was a good example. Great contact and the keeper had very little chance. Shot left passer Messi bombu darere Mbappe. GG. Next make make. Բայց ընդհանուր խաղի հաշիվը արդեն 2-1 դարձա, որտեղ առաջին խաղում 1-0 մենք հաղթել ենք Բարսելոնային։ Ինչքան է որ այդ մեր սրտով չէ։ Էսի շատ լավ էր։ Տայմի սկզբում սենց գոլ, արդ դեվոր տղեքի դրածի վալկում խոսում եմ ինքիչ։ Արա հորը սարև ես Նեյմարը, ահան լավ ասխալը գոն է ուղեց ես անգամ։ Հարելի Մեսին պաս էլի Մբապեն ես իշտ ձև եմ սկսե երկրորդ տայմը երդվում եմ։ 2-1 Նեյմարը ստե սխալվեց, սխալուղեց ու էլի հիմա պաս տվեց Մբապեին, Մբապեն Մեսին, Մբապեն փախավ ու Մեսի այս անգամ աճուղը լե Մբապե խարոշ։ 2-1 հայր։ Գնում ենք դեպի 1/4։ Շվստում են Բարսելոնայի երկրպագունները։ Եկեք ես շվստեմ, ես էլ եմ Բարսելոնայի երկրպագու։ Տաքսիո Բարսելոնա խուճապի մեջա Մբապե։ Մբապե լավն էր, արագ-արագ դուբլ։ Նեյմար կարող է կանաս վազես գոն է։ Ահա վազել ոնց որ կարում է։ Դի Մարիա գոս ֆոր գոլ։
Di Maria Vates, Ugelin të shemi. Shad lav ենք սկսես տայմը. Here it is now, surely. Messi. He's gone for goal. Try. Տեսնեք շատ շեղեր ու դարը թե այդքան է չէ։ Ինձ թվաց շատ քիպ անցավ։ Բոբո ինչ էր։ Դարբար սաձողին քսվելով անցավ դարը։ 57-րդ րոպե բոմբում ենք այս տայմը, ուղղակի շանս չենք տալիս։ Ուղղակի շանս չենք տալիս։ Բարսելոնային։ Մեսի Մբապեն լավ չբացվեց։ Di Maria, Messi, deftly done. Tries a shot. Արելի Մեսի սարքեց, արա էս ինչ պասեր, արա, արա Մեսի ջան դու ֆուտբոլիստ ես, թե շինարար, արա։ Ուայ մորը սարև, արա Di Maria մխիր, ես ինչ ենք անում։ Ջուր չխմես, Di Maria ջուր չխմես, ոտը ջրիցըդ կպոգի։ 3-1 ենք սարքում, իսկ էդ արդեն 85%-ով մեր հաջորդ փուլ անցնելը ապահովագրում էր։ Հոպիկե, արա պիկեն է սուրը հասը, արդեն սենց գրողներ եք անում։ Ուրեմն կարանք լավ կոնտրատականներ անենք, եթե շատ արա կարանք խլենք։ Ռամոս, Ռամոս ինչ է վերջ, այդ է ինձ, կրասավչիկ։ Ահա բաց ա Մեսին, նկատել էինք, մինչև նկատեցինք փակվեց, ես քարտեզին եմ են անվոր սենց բաները տենում եմ, պրոֆեսիոնալ խաղացող եմ ախպեր, քարտեզով ենք խանքարտ, Ռեալին իրա մարզադաշտում տեսել եք ինչ եմ անում, այդենց խաղացող եմ, չէ Բարսելոնան, օրը լավ պասեր է Մբապե, թո անցնի, թո անցնի, ժամանակ ձ Չեմպիոնների լիգա 1/3 փուլն է, հայր։ Փայ, դեպայ, չէ մի չէ։ Neymar going full tilt down the left. Mbappe has been found and it's Messi. It's a promising ball. Now it's Verratti. And Messi! Արենչ լավ էի նկատ է, արենչ լավ էի նկատ է, բայց այդ է արդեն իրոք վրցրած չպիտի խպեի ես գացի, He acknowledges that he should have come up with something better there. Yeah, I mean, I think he did well to spot the run. He just didn't get enough behind it. Լավ էլի Մբապե. Մեսի պես տայր, պասի Մեսին է կոպես հասներ գնդակին։ Ճնշում ենք։ Վայնալդըմ, Նեյմար, Մարկո Վերատի, and here's Մեսի, Վայնալդըմ, Marco Verratti. Neymar. In he flies! Sarev. And surely that clinches it. There really is no way back there. Երկու գոլային պաս մի հատ գոլ, Մեսին ուղղակի ոչնչացնում է Բարսելոնային Բարսելոնայում. He really flung himself at that. Հարապես գոլը մի նշելի անը չի կայլի, հա, ես եք ես, բայց չի կայլի, Նեյմարն էր ես մի գոլային փոխանցման հեղինակն է, որ շատ լավ եմ պատրաստվում, ու Մեսին գլխով, Տակ փոփոխություն 77-րդ րոպե, մտի կարծի,
Վերը դիպոխայնեք եք, էրերային մտցնենք։ Paris Saint-Germain are making a change now. Yeah, he's run himself into the ground, hasn't he? It's good to see that the crowd appreciate his efforts because he has put in a real honest shift. It's starting to look like a done deal now. Well played, he saw that coming. Icardi. Jordi Alba. Ուղղակի ամեն գոլի մեջ Մեսին իր ներդրումը ուներ, հայր։ Կամ գոլ, կամ գոլային փոխանցում։ And here's Mauro Icardi. It has got Shot love Groha. Fine Aldum. Արա դե դիտենց ու շատ շիր։ Neymar. Տրաֆեր արաո։ Մի պատրան արեց արա։ And here's Messi. Neymar. Արա դե այան նասուն։ That would have won it. Neymar should really have closed the game out then, and this could come back to haunt him. Bomb երկրորդ խաղակեսը երթվում եմ։ Լպիկեն ու ուժը որտեղա բրֆրում։ Ռամասից հեշտա գրողներ անելը, որովհետև յորը մեսի չի ասած։ Ում պիտինա։ Պարապունքների վաղը արեսի չի կանում։ Լի հարփած եք եկի խաղադաշտարա։ Լով նոքին Բեմբե կերախ Դեմբելեին։ He can hurt you with his back to goal and he didn't go for the back heel. And the finish. All the balls come loose. Փորձենք չկարացանք շինենք։ Սիկեին առաջ են տարը շատ հեշտագրողներս դարը։ Longley goes looking. Oh, shooting chance! He's got options in the box if he gets his head up. Так, так, так. Արդեն հոտ է գալիս ինչ որ 1-8-ի։ Արդեն ինչ որ, ըհա, ըհա, Neymar gets the better of his man. Բաքես սազեց։ Բաքես սազեց։ Կարմիրը դիր դոշին, լավնա։ Բաքես սազեց, ոչխարի լակոտ, ռադելի, ռոդելի լինայ անցել էր է, անցել էր տղեն, հետո կասեն սիմուլյան, հորը սարեց։ Well, you can blame some suspect defensive positioning for that set of circumstances and they were just left with little choice. Messi taking charge of the dead ball. It's broken loose. GG Sirius. GG PSG. GG Messi. Մենք անցանք 1/4 եզրա փա քիչ։ Բոլորով լայքում եք վիդեոն ու անպայման բաժանորդագրվում եք Sirius Gaming ալիքին։ Տեսնենք, որ թմերն են մեր հետ միասին արդեն անցել 1/4 Villarreal խորոշ։ Չելսին անցել, Վիլյարեալը, Ռեալ Մադրիդ։ Իմ բռնավայելուց հետո չի կարում ուշքի գալ, հիշում եք, ՊՍԺ-ով մտանք, ինչ որ գցինք, սկի Դորտմունդ տշել Ռեալին ուղակի։ Խարոշ Բորուսիա Դորտմունդ, ջիջի Բորուսիա Դորտմունդ, Ատլետիկո Մադրիդ, հա, լավ, նո Ատլետիկոն գիտեք լուրջ սապերնիկ է, դե մենք Liverpool-ը, Manchester United, Manchester City, բլյա, ես ինչ անգլիական 4 հատ գազան թիմա, հայր, Chelsea, Liverpool, United, City, 4-ն է անցել են 1/4, սիրտս վկոմա, որ անգլիական ինչ-որ թիմա ինձ ընգնելու, որ թիմն ենգնի, ահավոր բար թալնելու իմ համար, եկեք տեսնենք, թե որ թմի, պիտի որ Իզիներից է լնի, հայր, Վիլյարեալ, լը մեկ կարդում Վիլյարեալ, եկեք մի հատ տեսնենք, որ թիմը, որ թմի հետա ընկել, Լիվերպուլ, Ատլետիկո, Մադրիդ, իշում ենք կոմենտներում բոլորով գրում ենք, թե որ թմերն են անցնելու, այսինքն 1 Ատլետիկո, Մադրիդ, 2 Չելսի, այտենց,
Liverpool, Atletico Madrid, Chelsea, Manchester City, ուսի վտանգավոր խաղ էսի անգլիական խաղ, Villarreal, Paris Saint-Germain, ու Borussia Dortmund, Manchester United. Հելը կգրեք կոմենտներում, ես անպայման կարդամ, նայք, մեկ ութում, ինձ ընգավ են ամենաուժեղ թիմը, որը որ կար իմ հետ ընգներ, Barcelona-ն, հաղթեցինք, անցանք, ու ընգավ են ամենաթույլ թիմը, որը որ կար իմ հետ ընգներ, Villarreal-ը, սպասենք հաջորդ վիդիոներին հայր, մեկ քարթը եւս ունենալու է երկու խաղ, մեկը առաջինը մենք հյուրենք, երկրորդը PSG-ի հարկի տակ, այսինչ բոմբ խաղեր են գնալու, անպայման, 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 գիտեք ինչ եմ ասելու, էլ չեմ ասում, ստեսցիոն։